Ամսի 3-ին ես խնդրեցի Վաշտի հրամանատարին, որպեսզի հաշվառնելով որ արդեն կամուրջները պայթեցված են, ազնագազմի խնդիր ունեինք, որպեսզի Վաշտը տեղակայենք առաջնագծին մոտ բնագծում հակառակորդին հետագա գործողությունները զսպելու և պաշտպանությունը ամուր կազմակերպելու համար. Վաշտի 100 հոգուց 35 հոգի համաձայնվեցին, այդ թվում Պետրոսյան Արմանը, Մենուան, Վաշտի հրամանատարը և ևս 32 կամավորներ տեղակայվեցին Զորամասի առաջնագծին մոտ բնագծում, մասնակցեցին և Զորամասի պաշտպանողական և հարձակողական գործողություններին, մինչև հոկտեմբերի 24-ը Արմանը խմբի տղաների հետ միասին իմ հանձնարարությամբ ցանկացած կետում, երբ իրավիճակը լարվում էր, ես վստահ էի, որ Վաշտի հրամանատարի գլխավորությամբ, Արմանի գլխավորությամբ ինչ խնդիր առաջադրվում է, նրանք պատվով էին իրականացնում առանց տրտնջալու, առանց երկմտելու, առանց երկնչելու.